Գործարանը ապամոնտաժվում է, գումարները փոխանցվում են պարտքատերերին, իսկ աշխատագիտները այդպես էլ աշխատավարձ չեն ստանում, քիմպրոմցիները կրկին ցույցի են դուրս եկել, նրանք պահանջում են 6 ամսվա աշխատավարձ։ Իսկ մենք առանց այդ խողովակաշարի տեսել չի կար աշխատի, ոչ էլ գործարանը աշխատի։ Վանաձորի Շիրակի խճուղի 28 և 30 շենքերն ու բնակիչների դժգոհությունները, տանիք, գոյուղատար համակարգ, ճանապարհ, լուսավորություն, ահա խնդիրների ուղղությունները, բանը հասել է նրան, որ շտապօգնությունը հրաժարվում է մոտենալ շենքերին, իսկ թափառող շները հանգիստ չեն տալիս բնակիչներին։ Շատերը գնացել են, վարձով են ապրում, բայց բրախել են էլ, անհնար է այդտեղ ապրել։ Երկու շենքը միած լույս չկա, 6-ից հետո էկողը Շոլկի աստանովքից ոտով է գալի, մթանա, սաղ բրախած շներ են, արդեն 3 թե 4 կնգա ոտ կծել աշունը։ Վթար և հրդեհ Լոռումարզում 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է արտակարգ Կիրակին և երկուշաբթին։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարի օր, բարի գալուստ մոլորակ լրատվական։ Եվ այսպես գործարանը ապամոնտաժվում է, գումարները փոխանցվում են պարտքատերերին, իսկ աշխատագիտները այդպես էլ աշխատավարձ չեն ստանում, քիմպրոմցիները կրկին ցույցի են դուրս եկել, նրանք պահանջում են 6 ամսվա աշխատավարձ։ Ցուցարարների և պատասխանատուների հետ զրուցել է Վաչե Մատինյանը։ Վանաձորի ջեկի աշխատագիտները գործարանի բակում բողոքի ցույց են իրականացրել։ Վերջիններս պահանջում են վճարել իրենց 6 ամսվա աշխատավարձերը։ Ըստ քիմպրոմցիների 4 ամսվա աշխատավարձի պարտքը առաջացել է, երբ Bridgen Energy ընկերության կողմից ջրածխային էներգիա ստանալու փորձեր է կատարվել։ Այդ փորձերը իրականացվել են 2010-11 թվականներին, սակայն ծրագիրը կյանքի չի կոչվել ոչ արդյունավետ արտադրանքի պատճառով։ Իսկ 2 դեկտեմբեր և հունվար ամիսների աշխատավարձերը արդեն Վանաձորի քիմպրոմ ընկերությունը պետք է վճարի։ Ցուցարարները դժգոհում են, որ գործարանը ի տարածքում ապամոնտաժվում, թալանվում ու վաճառվում են խողովակաշարեր, գեներատորներ ու սարքավորումներ, գոյացած գումարով էլ սակայն աշխատավարձ չի վճարվում։ Կտրած ծախում են, տանում են ավտոներով, հիմա մենք որոշել ենք կանգ փակեն դռները, ոչ մի ավտո բաց չթողենք, միջով մեր աշխատավարձերի հարցը ցուլուցեն։ Տրուբեք է խողովակները, տանում են, կտրում տանում են, բայց չէ որ դրա դիմաց իրանք փող են վճարել։ Ճիշտ է, բա ո՞ր այդ փողը, որտեղ է գնում այդ փողը, եթե աշխատավարձը չեն գոնե տալի։ Դե ես չեմ ասում, թե գողություն են անում, բայց դե կարող օրինականել են անում, բայց փողը ժողովուրդ աշխատավարձ չեն տալի։ Բայց չէ որ առաջնահերթը պիտի ժողովուրդ աշխատավարձը տա։ Կոնկրետ չեն ասում, ովքեր են կտրում, բայց կտրում են տանում, ղեկավարությունը կիմանա, ով ա տվում են թույլ տվել, իրանք թույլտվությամբ են կտրում։ Ստեղից մինչև ստակադան լրիվ այդ ինչ նայեմ եք, չէ՞, էստակադային, էս լրիվ խողովակաշար ա եղել, մի մնաց էլ ընդամենը մի հատ տեխնիկական ջրի խողովակ։ Ներսի ցեխի են մի տրանսֆորմատորի գեներատորները, ամեն ինչը տարել են արդեն։ Իսկ ահա գործարանի տնօրեն Էդի Հունանյանը նշում է, որ ապամոնտաժվում են գործարանի հետագա աշխատանքներին անպիտան խողովակաշարերը։ Հունանյանը նշեց նաև, որ ապամոնտաժված խողովակաշարերը և սարքերը վաճառվում են բորսայով, իսկ լացված գումարը փոխանցում է կառավարությանը որպես Կիմպրոմի պարտքի մարում։ Դե բնական է, եթե բորսան վաճառում է, ով որ պարտքատվել, նրա պարտքը պետք է փակվի։ Որը որ պիտանի չի, հիմա ասենց ասենք, ընդ էլ գեներատորներ ունենք, որ ընդհանրապես պետք չի մեզ, նա մենք չենք օգտագործի, մնացել այնտեղ, կարելի ասել սենց խոհուշարձան չենք պահում, որ ասենք ցուցադրական ինչ-որ մի բան, պետք է վաճառվի, ինչ-որ բան մենակ խողովակով ասում եմ աշխատավարձի պարտ չի մարելի, այնտեղ ինչ-որ բաներ կան սարքավորներ, որոնք որ վաճառքի են ենթարկվում, ասում եմ միայն աշխատավարձի վրա ուղղորդելու, նույնիսկ ոչ մի հարկ չի վճարվում, մի հատ թուղթ չենք առնում այդ վճարած գումարից, մի հատ թուղթ չենք առնում։ Իսկ ահա կառավարության հավանությանն է արժանացել Վանաձորի մոտակայքում գազային նոր էլեկտրակայան կառուցելու և շահագործելու վերաբերյալ փոխմբռման հուշագրի կնքումը։ Հուշագիրը ստորագրվել է Հայաստանի էներգետիկա և բնական պաշարների նախարարության ու Great Power ընկերության միջև, ծրագրի համար ներդրվելու է 220 միլիոն դոլար։ Ընկերությունը պարտավորվում է պայմանագրի կնքումից հետո 30 ամսվա ընթացքում Վանաձոր քաղաքի մոտակայքում կառուցել էլեկտրակայանը։ Հիմա ջեկի տնօրենը ավելի շահագրգռված է նոր էլեկտրակայանի ստեղծման ուղղություններով։ Ըստ նրա ներկայումս առաջնայինը նոր կարերի ձեռքբերումն է։ Այ հիմա ես մասնագետների մասին եմ ավելի շատ մտածում։ Ոնց անեմ, որ այդ դուռը որ բացի, ես հասկանամ այդ մարդը ինչ մասնագետ է, որ իր անունը գրենք, որ հետո զանգենք, խնդրենք արի մեր մոտ։ Մենք ենք խնդրելու։ Այ այսօր իրավիճակը սենց է։ Այն տարիքով մարդիկ, ովքեր որ աշխատել են տեսում, արդեն 65-70
70 ցանցած մարտիկ են, այդ մարտիկ այս նոր դրվող տեխնիկայով հնարավոր չի աշխատեն ոչ ֆիզիկապես, ոչ էլ մտավոր աշխատանք հատ։ Դրա համար ասում եմ, հիմա համար առաջի խնդիրը ես մտածում եմ, դա կադրերի խնդիրը պետք է լինի այստեղ։ Էդի Քունանյանը նշեց, որ ապամոնտաժման աշխատանքները իրականացվում են նաև Վանաձոր Քիմպրոմ ընկերության բոլոր գործարաններում։ Իսկ եթե հարկ լինի վերագործարկել ճեկը, ապա այն կարող է աշխատել առանց այդ խողովակաշարերի։ Ջեկի հետ կապված մեր խողովակներն ա, դե բնական ա, մենակ ջեկի խողովակներով այդքան պարտքը չի մարվի։ Հա պետք է էլի ինչ որ բաներ վաճառվի, որ մարվի։ Ու վաճառվում այս պահին մենք հիմա պահպանել ենք այն մասը, որ կարող մի տա աստված ինչ որ մի բանի էլ պետք գա, կարող ենք մենք լրիվ աշխատանքի մեջ մտնել։ Վաճառվում ա այն մասը, որը որ ընդհանրապես պետք չի օգտագործել։ Մենք ունենք հին կացաներ, մենք ունենք հին խողովակներ, որը ոչ մի բանի մեզ պիտանի չի։ Այ այս ձևա նաև էլ խնդիրը։ Բայց ենթադրենք վաղը մեզ ասեն, որ այ հին ջեկը պետք է գործարկվի, ես խնդրեմ, կասեմ ինձ 10 օր ժամանակ, 20 օր ժամանակ տվեք, մի հատ բոլոր սարքավորումները նայելուց հետո դուրս կգանք թողարկման։ Խնդիր չունենք մենք։ Համապատասխան մասնագետն էլ պնդում է, որ խողովակաշարերի ապամոնտաժումից հետո դժվար գործարանը վերագործարկվի։ Նախկինում, երբ գործարանը աշխատում էր, այդ խողովակներով գոլորշի էր տրամադրվում Քիմ գործարանին, Մանաթելի գործարանին, անգամ ամբողջ քաղաքներ ջեռացվում։ Ընդհանրապես այս խողովակաշարերով մենք գոլորշին տալիս ենք Քիմ կոմբինատին ժամանակին, որ առանձին էինք աշխատում 6 մթնոլորտ եւ 15 մթնոլորտ։ Այդ խողովակաշարերը մոր կտրվեցին, կապը կտրվեց։ Իսկ մենք առանց այդ խողովակաշարի տեսել չի կար աշխատի, ոչ էլ Քիմ գործարանը աշխատի։ Ցուցարարները իրենց աշխատավարձը ստանալու համար դիմել են դատարան, դատը շահել են, բայց մինչև օրս ոչ մի փոփոխություն, անգամ դիմել են արդարադատության նախարարություն։ Արդարադատության նախարարությունից այն օրը զանգել են, ասել են, որ մենք սխալ հասեով ենք դիմել, դա իրանց ֆունկցիաների մեջ չի մտնում, մենք նամակով կուղարկենք, կասենք ում դիմեք, ինչ անենք։ Ցույցի ընթացքում էլ իրականացնում էին ապամոնտաժման աշխատանքներ, որքանով են դրանք արտոնված կամ ինչու այդ աշխատանքները դադարեցվեցին, երբ ցուցարարները մոտեցան, հայտնի չէ։ Հաշեմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Կրկին խնդիրներ, մինչ կոնկրետ թեմային անդրադառնալը տեղեկացնեմ, որ Մոլորակ լրատվականում գործում է թեժ գիծ 098-458-468 հեռախոսահամարով։ Կարող եք զանգահարել և ներկայացնել ձեր շենքերի խնդիրները և ոչ միայն։ Հիմա հերթական ահազանգի հետքերով Վանաձորի Շիրակի խճուղի 28 և 30 շենքերն ու բնակիչների դժգոհությունները, տանիք, գոյուղատար համակարգ, ճանապարհ, լուսավորություն, ահա խնդիրների ուղղությունները։ Բանը հասել են նրան, որ շտապօգնությունը հրաժարվում է մոտենալ շենքերին, իսկ թափառողշները հանգիստ չեն տալիս բնակիչներին։ Խնդիրների մասին առավել պարզ տեսանյութում։ Գրիգոր, որ պարտքում ենք ուժամի դովասների, ասում են գերապիսանը։ Կլուսանա արդյոք վաղը, թե ոչ, ձեր թոշակառուները չգիտեն։ Մանապանդ, որ խարխուլ շենքում ապրում են մոտ 40 տարի, վերջին 28 տարիներին երրորդ կարգի վթարայնության կարգավիճակում։ Տանիքը բաց է առաստաղն ու պատերը մոտ 2 սանտիմետր լայնություն ունեցող ճեղքեր ունեն։ Որոշ պատերը լասես առանձնացել են հիմնական կառույցից։ Սա Վանաձորի Շիրակի խճուղի թիվ 30 շենքի պատկերն է։ Բնակիչները բարձրաձայնում են հատկապես շենքի տանիքի ու պատերի անմխիթար վիճակի մասին։ Խնդիրը անսպառ է, հնարավորություն չկա ապրելու։ Ստեղ անդերություն է, այս երկու շենքը անդեր մնացել է։ Երկրաշարժից հետո ապրող չկա, հարջը հարկ դադար գա էլի, մեկ ու մեջ դադար գա։ Կրիշը բաբշե ճարտված է շիֆերները, շատերը գնացել են, վարձով են ապրում, բայց բրախել են էլի, անհնար է ստեղ ապրելը։ Մյուս խնդիրը գոյուղատարների խցանվածությունն է, շենքի տակ հավաքվում է խողովակների վթարներից կուտակված զանգվածը, գարշահոտությամբ լցնում հարակից տարածքը, իսկ ժանգոտած ու փտած ջրհորդաններով հոսող ջուրը էլ ավելի է սաստկացնում առկա խնդիրները։ Պատերը սաղ քանդված են, կարասկաս տենաս, սաղ ճաքճքած են, կարասկաս տենաս, այն երկրաշարժից դերսը։ Առաջի հարգենք, կանալիզացիան գալիսա լցվում է, ստեղ սաղ ջուրը թափել արե տան տակը, տունը վթարային է, իմացար ոչ մի բան էլ չկա, ի վիճակի չենք ապրենք։ Կանալիզացիան նորմալ չի, ժոլոբներն այդ փոտածո, վերևի եկա ջուրը, ժոլոբի չի իշտում ներքև, պատե են ատալի, ներսից ռեմոնտն ա փչանում, շուտով էլ պատը կփրվի։
Սա Շիրակի խճուղի 28 շենքն է, այստեղ եւս խնդիրները քիչ չեն։ Կրկին գլխավորությամբ շենքի տանիքի 5-րդ հարկում բնակվողներ գրեթե չկան, ուստի անձրևաջրերն ու ձյան հալոցը վնաս են հասցնում արդեն 4-րդ եւ 3-րդ հարկերին։ Բնակիչները չկան 5-րդ հարկի, 2 թե 3։ Դրանց տանիքը լրիվ բաց է։ Մինը ես 5-րդ հարկում եմ ապրել, իմ ուժերով սարքել եմ։ Քաղաքից էլ մարդ են բերել, փողը տվել, բրսացել է սարքել տանիքը։ Նույնը իմ կողքի հարևանն արել, բայց որ տանը որ բնակի չկա, դրանք մնում են նույն ձևով։ Էկուզ մյուս օրը կդառնա, ոնց որ այսօր ցույց են տալի Գրիբայդովի համբարձումյան շենքերինը, մերն էլ դիտենց դառնա, եթե ջուրն եկավ քանդիլտի։ 2015-ի նոյեմբերի 12-ի ուժեղ քամիների հետևանքով շենքերի տանիքներին պատճառված վնասը դեռևս չի վերացվել։ Ինչպես նշում են բնակիչները, համատիրությունից եկել, ծանոթացել են խնդրին, խոստացել աջակցել, սակայն այդպես էլ օգնություն չեն ստացել։ Ոմանք նշեցին, այդ օրն առաջին անգամ են տեսել համատիրության աշխատակիցներին, մինչև որս էլ չգիտեն, որ համատիրությանն են պատկանում այս շենքերը։ Դեմում չեն գրել, թաղապետարան է ինչա եկել նայել, ասավ մի 50 հատ շիֆեր կուղարկեն ձեր ուժերով կանեք, ասինք հա դրանել համար, բայց միջև մի չբերին, իսկ այդ գումարը արտակարգ իրավիճակներն էր, նախարարությունը հատկացրել է, ուր գնաց գումարը։ Հարևանային երկու շենքերին միավորում են նույն ճանապարհը, նույն բակն ու նույն խնդիրները։ Տանիքը քանդվում է, պատերից պոկվում են քարերը, վթարվում է հնամաշկ օյուղագիծը եւ այլն։ Դեպի շենքեր բարձրացող ճանապարհը մեղմասած ոչ բարվոք վիճակում է։ Ստվերոտ բակը մշտապես ցեխի մեջ ու մերկասառույցով պատված։ Լուսավորության բացակայությունն ու թափարող կենթանիների առատությունն էլ ահուսարսափ են ներշնչում, սակայն բակում երեխաները շարունակում են խաղալ, իսկ կատաղածները շարունակում են կծել անցորդներին։ Քվորս էլ ակծե, մի քանի հոգու մեջ կնիկել ակծե այս շներն էլի։ Սա որ քարով տալիս են, որ կորչեն։ Սա շաղ են տալի հայաթով մեկ, բան։ Պուճուր մուճուր շներն, բայց ուսիմ ժողովրդին վրա են տալի էլի, քյոր փարեխ եք են, բան են։ Ճանապարհ ընդհանրապես չկա, եկել եք տել։ Ինչքան ենք տնետ ունենք, տունետ ունենք, ընգնը փոխվական, որ այս փոսերը դզենք, բայց որ մի հերթ կարանք փոխվակենք, ճամփասարքենք։ Երկու շենքը միած լույս չկա, 6-ից հետո էկողը շոլկի աստանովքից ոտով է գալի, մթանա, սաղ բրախած շներ են։ Արդեն 3 թե 4 կնգա ոտ կծել աշունը։ Դե իսկ արտակարգ դեպքերում շտաբուժօգնությունն էլ հասնում է նախատեսվածից շատ ավելի ուշ, ասում են բնակիչները։ Փառք Աստծո, դեռևս փրկարար ծառայության կարիք չի եղել։ Միակ դրական երևույթը շենքի բակ հասնող երթուղայինն է, այն էլ գործում է մինչև ժամը 6-ը։ Շիրակի խճողի 28 և 30 շենքերի ձերթոշակառուները բողոքում են զբաղմունքի վայրի, երեխաները խաղալ հրապարակի բացակայությունից, իսկ բոլորին անհանգստացնում է մոտակայքում խանութի կարիքը։ 30-40 հոգի բան կան, բան թոշակառուներ կան, տղամարդիկ, մի զբաղմունքի տեղ չունեն։ Խնդրում են քաղաքապետին, բերի մի հատ բուտկա դնի, այդ մեր բնակիչները, այդ բան թոշակառուները զբաղվենք, դուրս գանք, մաթու գրոշ չնչեք, զբաղվենք բանը։ Հիմար քաղաքտեն գնալ կամ մարշուտ։ Նորմալ խանութ չունենք, բան չունենք։ Դա ինչ կյանք հաստեմ ենք ապրում։ Լայ, գայես դեպ հայատը դենա։ Հա։ Բամբի եշկային արել։ Որի ինչ մեր երեխեն ոնց խաղան այդ ջերի մեջ, այդ տիլի մեջ։ Վազում են գնում նարդիվաներով իշտում են գնում կամ վեր են ընգնում կամ խժոշնեն է դուտ կալ մի բանը։ Մի հարմարություն չկա էր վերեխ է խնստի խաղանի զբաղվի ուրախանը։ Սաղտուններները գողանմ են, թալանմ են, ուրաս ես, ինչ ասես անմ են, խուժանուտում աստեղ։ Ենթակայ քանդման բնակելի չէ։ Շենքերի պատերին եկաշարժից միջև որս մնացած գրառումը տարիների ընթացքում փոփոխությունների է ենթարկվել։ Եթե չէ, պարզ չէ, սակայն հստակ է մեկ փաստ. շենքի վերին հարկերն ու առավել վնասվածքները ամայանում են, ավերակներում թողնելով վերջին հույսով սպասողներին։ Պաշտամատինյան, Հերմինե Յավերյան, Արենավակյան, Մոլորակ։ Վթար և հրդեհ Լոռու մարզում 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է արտակարգ Կիրակին ու Երկուշաբթին։ Հարգելի հերոստատիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում Կիրակի և Երկուշաբթի մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կխոսենք 911 օպերատոր Աստղի Գոր Մասյանի հետ։ Կներկայացնենք մարզում ինչ դեպքեր են գրանցված։
Փետրվարի 14-ից 15 ընկած ժամանակահատվածում գրանցվել է մոտ 430 հեռախոսազանգ, դրանց մեծամասնությունը կրում էր տեղեկատվական բնույթ։ Ինչ վերաբերում է դեպքերին, գրանցվել է 2 դեպք, 1 ճանապարհատրանսպորտային պատահար և 1 հրդե։ Ճանապարհատրանսպորտային պատահարը գրանցվել է Գիրակի օրը, երեկոյան ժամը 5-ի սահմաններում։ Պատահարի արդյունքում ունեցել ենք 1 տուժած, ով արգելափակվել էր տրանսպորտային միջոցի մեջ։ Հրշեջ բշկարների օգնությամբ տուժածը դուրս է բերվել ավտոմեքենայից, մոտեցվել է շտապօգնության ավտոմեքենային։ Վերջինս հոսպիտալացվել է Վանաձորի բժշկական կենտրոն, որտեղ նրա առողջական վիճակը գնահատվել է միջին ծանրության։ Ինչ վերաբերում է հրդեհին, հրդեհը բռնկվել է այսօր կեսօրին ժամը 2-ի սահմաններում, ուրեմն Կոնգո թաղամասի գերեզման, քաղաքային գերեզմանատան տարածքում այրվել է մոտ 2 հեկտար 4 խոտածած կույտ։ Իսկ եղանակային կանխատեսումները առաջիկայում ինչպիսին են։ Բարեբախտաբար տեղումներ չեն լինի մոտակա օրերին, իսկ ըստ օդերևութաբանական տվյալների ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Տեղեկացնենք նաև մեր քաղաքացիներին, որ Լոռու մարզին սահմանակից Արագածոտնի մարզի Ծիլքար համայնքում տեղադրված ժամանակավոր բշկարական հենակետի վրանները և ջեռուցման համակարգերը արդեն ապամոնտաժվել են, ելնելով եղանակային բարենպաստ պայմաններից։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցների 911 օպերատոր Աստղիկ Կորկմազյանը, 911 օրագրի համար այսքանը։ Այսքան այս թողարկման համար, շնորհակալություն ուշադրության համար, շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։